Հայաստանի պաշտպանության նախարարի տեղակալ Կարեն Բրուտյանը 2023 թվականի մայիսին կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով է ներկայացրել 2022 թվականի իր գույքի և եկամուտների տարեկան հայտարարագիրը։ Որպես անշարգույք փոխնախարարը հայտարարագրել է միաձայն սեփականության իրավունքով 1 անհատական բնակելի տուն Կոտայքի մարզի Փյունիկ համայնքում, բաժնային սեփականության իրավունքով 1 նոր կառուցված դերևս իրավունքի պետական գրանցում չստացած շինություն նույն մարզի Ջրվեժ համայնքում և 1 բնակարան Երևանի Քանաքեռ Զեյթուն վարչական շրջանում, որոնք տարեվերջում պահպանվել են։ Որպես տարեկան եկամուտն հայտարարագրել է 15.563.023 դրամ աշխատավարձ պաշտպանության նախարարությունից և 3.719.984 դրամ այլ եկամուտներ պետական եկամուտների կոմիտեից։ Նա 35.000.000 դրամ հանձնած փոխարություն ունի Հակոբ Ազարյանին, ինչպես նաև 44.314.000 դրամ և 5000 եվրոյի չափով հանձնած փոխարություն Հայ Էկոնոմ Բանկում։ 2022-ի տարեվերջում Բրուտյանի բանկային հաշվին եղել է 856.758 դրամ, իսկ անխիկ միջոցները կազմել են $40,000, $55,000,000 դրամ և 50,000 եվրո։ Փոխնախարարի կին Անի Սարգսյանը որպես շարժական գույք հայտարարագրել է 2018 թվականի արտադրության Nissan Magnesia ավտոմեքենա, որը տարեվերջում պահպանվել է։ Որպես տարեկան եկամուտն հայտարարագրել է 997.799 դրամ աշխատավարձ պետական եկամուտների կոմիտեից։ 2022-ի տարեվերջում Սարգսյանի կանխիկ միջոցները կազմել են $2,000,000, $35,000 և $15,000 եվրո։